հաստատություն դիմում ես, հենց ընդունարանից ասում են մենք անգիտակից չունենք։ Արա կետանքի արդ բոլոր բուշ հաստատությունները հենց հրամանա տված, հենց մտնում ես սիրուն, ասում են մենք չունենք անգիտակից երեխա, ով էլ կա ծնողովա։ Նկարով։ Ծնողիս լավովա ճանաչում է երեխուն։ Ներեցեք իսկ բացառում եք, որ ֆոտոն հին լինի, այսինքն ավելի վաղ նկարված լինի։ Չէ, ոնց կարա ավելի վաղ։ Կարա հոկտեմբերի նկար լինի։ Վերել են անգիտակից ու միջև այսօր չկա։ Ածային տվել են տվյալները, որ պետք է մի 3 շաբաթ առաջ 4 իր երեխեն, իմ երեխեն, որ պետք է գտնեն, սաղորն ասում են այսօր եկուց աշխատում ենք, բայց այս 3 շաբաթա ոչ մի բան չկա։ Իմ երեխայի զանգ է եկել, զանգել են Ֆրանսիայից, քրոջս տղան զանգելա, վերցրել են թուրքերը, այդ փաստը դրել եմ իրանց դեմ ածայի, որ պետք է գտնեն, մեզ մի ամիս համարյա կլինի, չէ՞։ Գեղամ ջան, մի ամիսա ոչ մի բան, ամեն օր զանգում են, աշխատում ենք այդ ուղությամբ ու ոչ մի բան։ Զանգը եկել է համարյա մի ամիս առաջ։ Հա, այդ ժամանակ։ Մի ամիս առաջ է եկել զանգը։ Չէ, տղան չի խոսել, թուրքը վեկալել է խոսալը։ Զապիսներն էլ ունենք, դաժե ո՞նց է խոսում։ Ու բոլը մենակ իմ երեխու հերախոսին զանգ չեն, դե լիքը հերախոսի զանգեր այդ, որ բոլորը զանգեր այդ, տարբեր տեսակի զանգեր։ Դե իրանք ասում են, որ 99% գերեվարված է, բայց ուր է։ Էս եղավ արդեն հեսա 2 ամիս այդ դեպքից հետո անցել է, մի ամսից ավել է անցել է, ոչ մին տվյալ չեն տալի։ Պողոսյան Ֆելիքս։ Գեղամ։ Ադրբեջան արամայից։ Երեխայան, իսկ ծերը։ Գեղամ։ Հերախոսներ վրասկը գտնեին, կտային տիրոջը, մի հատ էլ այդ գողացողին կբռնեն, բան եկա փաստա, ֆակտա դա։ Ոնց կարելի անտեսել այդ։ Աղբեր իրանց հետ կապված չէ, իրանցը որոններ, մի օրում կգտնեին, աղբեր, իրանց սեփականությունը որոններ, մի օրում կգտնեին։ Թեևին հայերն ա գրած, Քուրջան, ու ադրբեջաներն գրած չեն։ Թեևին հայերն ա գրած, ասում են Գորիսից են բերես երեխուն։ Վերել են Երևան, այդպես են ձեզ ասել։ Հիվանդանոցի անուն նշել են, չեն նշել։ Չկա, դե որ նշած ունենք, եթե կտենը, էլի։ Հիվանդանոցներում, այսինքն պատտվել եք, տեսել եք։ Բոլոր հիվանդանոցում ոչ մեկ տեղեկություն չի տալու, մետի մեր։ Հա, խաղամեղը չեն գրանցել, այդպես կոմայի մեջ։ Հա, մի կոմայի մեջ է երեխեն։ Նկարել են Գորիսից բոլոր կոմայի մեջ նկարած երեխի նկարներ նայել ենք, մեր երեխու նկարը մեջից ճանաչել ենք։ Գորիսի բուժ հաստատության այդ աշխատակիցների հետ փորձել եք կապել։ Նկարել են Գորիսի բուժ հաստատության։ Խուրը, գիտեք իստեվ, սկորին այդ ժամանակ եկել է խառը, իրանք չգիտեն ուր են գալը, միաս ճանապարհին կապ են տալում, ասում են ես ինչ հիվանդանոց։ Հնաս չի, որ կոնկրետ տեղ կա եթալու, որ իրանք եթան։ Իրանց ճանապարհին ասում են մտեք աստղի կամ մտեք Երեբունի։ Ենթադրում եք, որ այլ անձ եկել ձեր որդուն տարել է, թե Ոչ, այլ անձը ոնց տանի, ի՞նչ իմանամ։ Ղեկավարությանն ենք հարցնում, պետությանն ենք հարցնում, երկրի առաջի դեմքին ենք հարցնում, ուր է մեր երեխեն։ Խի դժվար է երկրի մեջ մարդ ուղղակի, լավ, ոնց ասեմ, որ պետք անում լավ էլ գտնում են, խի չեն գտնում, որ թե որ սենց հանգիստ գալում, հետ մենք գիտեն հետա։ Եթե գերիա, գերիա չի այս ավտանեմ, հա, մի գերիա չեն կարողանում հասկանալի, նկարը կա, այ քուրո ջան, նկարը կա, էլի եմ ասում, թող աստված կանչեն երեխես ողջ առողջ չլինի, հանգարց ուրիշ բաներ եսիմ չեմ մանում, էլի եմ ասում, երեխու նկարը ներկա, երեխեն եկել է Երևանի բուժ հաստատություն, հեշտ պատասխան ունեն, ասում են ծնողը գտել է, իհանց հեշտ պատասխանն է դա, ծնողը գտել է, թե ծնողի հասնեն տան, ես հետո մեր ծնողին տենամ, այդ երեխուն տենամ, ոնց կարա 3 հատ խալ նույն մարդու վրա նույն տեղը լինի, կարա՞ք ինձ բացատրեք, դիմագծերը չեմ ասում, խալերն եմ ասում։ Ինչու ճիշտը չեն ասում ճիշտը խի չեն ասում։ Նկարները ձեզ նախարարություն չեն ցույց տվել։ Այո, անգիտակից երեխեքի։ Ուղղակի էլ եմ ասում, որ այդ մենք բուժ հաստատություն, հենց սիրուն ընդունարանից ասում են, գիտեք ինչ կա, մենք չունենք անգիտակից, բայց իրանց դեմքից նայում ես, որ իրանք խաբում են, հետո մենք ճշտում ենք, որ կա անգիտակից, հա լավ հասկացան, գրաման են տվել, ոչ մեկին չասեն։
չգիտեմ հետ են ինչ հիմար են տվել, երևի իան կտում են տենց ավելի ճիշտա։ Մի իմ երեխին կողմայի մեջ է, ես ուզում եմ մի վարկյան շուտ իմ երեխուն տենեմ, ես կաղ երեխուս ձերը բրնում եմ երեխս կողմայից դուրս է գալիս։ Կամ նս բան եմ կարում անեմ իմ երեխում էր, որ իրանք չեն կարում անեն։ Չի կարելի սենց, քանի կար պատերազները, մեր ընգել ենք ուրիշ ուղություններով ենք մանգալ են, պաստոր են երեխեն Հայաստանը, Հայաստանել ենք մանգալիս, մեր հողի մեջ չենք կարում մեր երեխուն գտնենք, լավ է մի փոքր պետություն է, մեզ պետություն չի։